շարժում, մրցակցություն, լատինաամերիկյան եւ եվրոպական պարաձևեր։ Սպորտային պարերի ամենամյա Կրիստալ ակումբային բաց առաջնությունը այս տարի մասնակցել է 400-ից ավելի պարող Հայաստանից եւ Արցախից։ Գավաթներ, մեդալներ, դիպլոմներ, ավելի շատ փորձ են ձեռք բերում իրան, քան ավելի մրցում են, էլի, ուղղակի մենք իրանց տալիս ենք տեղը մուտք ոգեշնչելու համար։ 4-ից 18 տարեկան պարողները ներկայացնում են հիմնականում մենապարեր, մրցող զույգերը քիչ են, ըստ կազմակերպչի, խնդիրը տղապարողների պակասն է։ Ավելի քիչ է Հայաստանում պարողների մեր սկամեյքան, հա, կոպիտ ասած, պատճառները փորձում ենք հասկանալ ու շտկել, բայց մի 10 տարի առաջ ավելի մի քանի անգամ ավելի շատ էին պարողները։ Տղաների տենդենսն ահագին պակասել, տղաները չեն պարում, չեն զբաղվում, այդ էլ ենք փորձում հասկանանք։ Առաջնությունը անցկացվում է 6-րդ անգամ, բաց են թողել միայն 2020 թվականին, համավարակի եւ պատերազմի պատճառով։ Այս տարի արտերկրից հյուրեր չկան, պատճառը կրկին կորոնավիրուսն է։ Մենք արդեն մոտավորապես 1 տարի ինչ պարում ենք միասին։ Ես նույնպես շատ սիրում եմ պարը, ու մենք այս մրցույթին պատրաստվել ենք 1 ամիս է պատրաստվում ենք։ Հոգե հարազատա շատ, կա մրցակցություն, ինձ շատ մոտ է մրցակցությունը, թե պարի մեջ, թե առորյայում, մրցակցություն շատ եմ սիրում, իսկ լատինոյի մեջ պարերի առումով այդ ամենը շատ նա երևում։ Մրցակցություն ու հաղթելու ձգտում կա, երբ շատ են պարել ցանկացողները։ Կրիստալ ակումբային բաց առաջնության նպատակը հենց այդ խնդիրը լուծելն է, մեծացնելով հետաքրքրությունը սպորտային պարերի նկատմամբ։ Անիավակյան, Լուրեր։